Բոլորին քաջ ծանոթ հայկական շամպայն։ Եթե կա ամենալավը, ուրեմն պետք է ընտրել հենց դա։ Տարբերեք Երևանի շամպայն գինիների գործարանի արտադրած շամպայնը շշի վրա առկա ապրանքանշանով եւ տարբերանշանով։ Եվ համոզվեք, որ ձեռք եք բերում իրականը։ Հայկական շամպայն։ Հմայքը հայկական, վայելքն արքայական։ Նոյանտապանում հյուրընկալել եմ քաղաքագետ Էդվարդ Անտինյանին։ Պարոն Անտինյան, եկեք վարչապետ Փաշինյանի գրառումներից սկսենք, վերջին գրառումներից, որոնք ըստ էության ավելի վաղ կայացած ասուլիսում հնչեցրած արտահայտությունների պարզաբանումներ են, դրանք հանրային լայն քննարկման առարկա դարձան, ընդհուպ Արցախի նախագահի եւ ազգային ժողովի մակարդակով արձագանք եղավ։ Ձեր կարծիքով ինչ է կատարվում Հայաստան-Արցախ հարաբերություններում եւ այդ հայտարարությունների բովանդակությունները մեզ ինչ են հուշում։ Նախ պատերազմից հետո մենք պետք է հասկանայինք, որ բացարձակապես նոր իրավիճակում ենք։ Աշխարհաքաղաքական, տարածաշրջանային եւ ներպետական։ Դրա համար անցյալը պետք է վերլուծել առաջ գնալու համար։ Անցյալին վերադարձ չկա։ Հիմա երբ որ հարց է գնում, որ Փաշինյանը որոշ հարցեր հանրությանը ներկայացրեց, այդ ինչ տեղի ունեցավ։ Միանգամից հարցակվեցին, թե ես ինչ ես ասում, Ադրբեջանին օգուտ բաներ ես ասում։ Բայց չէ որ նախկինները պարբերաբար, մեթոդաբար ասում են, որ մենք թողել ենք լավ ժառանգություն, այս իշխանությունը այդ ժառանգությունը մսխել է։ Իշխանությունն էլ ասում է հարգելիներս, եկեք մենք իրար հետ նստենք, մի հատ գաղտնի հանդիպենք, ես ձեզ ցույց տամ ամեն ինչը, այսինքն այ խոցելի բաներ իրար հետ քննարկենք։ Ասում են ոչ, դու հրապարակային մեզ պատասխանի, թող հանրությունն էլ իմանա։ Երբ որ Փաշինյանը հրապարակային ասում է խոցելիներին, ասում է, ես ինչ ասեցիր, Ադրբեջանին օգուտ բան ասեցիր։ Ադրբեջանին օգուտ չասես, դուք դրթում եք, որպեսի ինքը ասի այն բաները, որոնք խոցելի են, որ իմանան քաղաքական վերնախավը իմանա, խորհրդարանական անդիմադիրներն իմանան ու խելքի տան հասկանան, թե ինչպես են առաջ գնալու։ Եվ երբ որ հիմա ցույց են տալիս, թե այս ինչ նորություն էր, դրա ինչն էր նորություն։ Ինչը մենք չգիտենք, որ եթե ցանկացած կարգավորման հետ կապված լիներ փուլային, թե փաթեթային, եղել է այսպես. հարցերն ավարտում ենք փուլային, չէ, եւ վերջում արդեն հույս ունենալով որ հանրակրվե կլինի։ Փաթեթային տարբերակն ասում էր հերթով բոլոր հարցերը ամբողջական ամփոփենք, եթե թեկուզ մի հարց համաձայնության չենք եկել, ուրեմն չենք համաձայնեցվել ամբողջը, բայց կատարել ենք փուլային։ Բոլորի դեպքում էլ կար փախստականների վերադարձ Արցախ, որից հետո նոր խոսքեր գնում հանրակրվե կլինի, թե ոչ։ Այսինքն այսօր ցույց տալ, թե իբր թե նոր են հասկանում, թե ինչ է կատարվել, դա պարզապես ամենամեղմ ձևակերպումով սրիկայություն է, առավելևս այն հարցի նկատմամբ, որը մեզ համար շատ նուրբ է ու շատ խոցելի։ Հիմա վարչապետ Փաշինյանի հայտարարություններում դուք որպես քաղաքագետ ինչ-որ խնդրահարույց կետեր չեք տեսնում։ Խնդրահարույց իհարկե տեսնում եմ, ուղղակի նաև մենք մի բան պետք է հասկանանք, ինչա մեզ հետ կատարվում։ Նախկինները դանդաղ գործողության ականը դրեցին, որը պայթեց Նիկոլ Փաշինյանի ժամանակ։ Հիմա ասում են, բա ինչի մեր ժամանակ չպայթեց, ձեր ժամանակ պայթեց, մեղավորը դուք եք։ Նիկոլ Փաշինյանն էլ ասում է, բերեք ես ձեզ ապացուցեմ, որ այդ ականը դուք էիք դրել, մեղավորը դուք եք։ Բայց քանի որ հասարակությունը բաղկացած չի մի քանի տասնյակ նախկին իշխանավորներից եւ մի քանի տասնյակ գործող իշխանություններից, հասարակության հսկայական զանգվածը ոչ նրա կողմն է, ոչ նրա կամ պարզապես ինքը ավելի բալանսավորված կարծիքի կողմնակից է։ Ես ինձ էլ եմ համարում դրանց մեջ։ Ես համարում եմ երկու կողմն էլ մեղավոր են։ Մի կողմը, որ այդ ականը տեղադրել է, եւ մյուս կողմը, որ չի կարողացել կանխել պայթյունը, որը որ կարող էր եւ տեղի չունենալ։ Մենք իրարամերժ հայտարարությունները իշխանությունների, որ մենք իմացանք, որ Արցախի փոխարեն մենք չենք բանակցի, բայց Արցախը Հայաստան է եւ վերջ, բայց ինչի մենակ դա ասենք։ Գերագույն հրամանատարը կամ նախկին սահմանադրությամբ գերագույն գլխավոր հրամանատարը հեչ պարտադիր չի, որ պրոֆեսիոնալ զինվորական լինի։ Դա շատ միամիտ կարծիք է, ամբողջ աշխարհում շատ կանայք են դառնում գերագույն գլխավոր հրամանատար, այն էլ հզոր գերտերությունների, հզոր պետությունների, նույնիսկ ՆԱՏՕ-ի անդամ երկրներ, ինչ է, նա անպայման պետք է զինվորական պատրաստություն կամ չգիտես, ծառայացել էր կամ գեներալ լիներ, մի անգամ այն ոչ։ Մարդը
հրավիրում է պրոֆեսիոնալների, ասում է այս ուժային կառույցները սա է, այս մեկը սա, ինքը հասարակության վստահությունն աստված է կյանքի կոչելու ծրագրերը։ Հիմա երբ որ անպագորգոր ձևով Դավիթ Տոնոյանն ասում էր, որ նոր պատերազմ, նոր տարածքներ, ինչա պետք է հաշվի չնստեինք մենք դրա հետ, բայց դա ասում էր պաշտպանության նախարարը։ Իսկ երբ որ Արտուր Վանեցյանը հայտարարում էր, որ տեսեք ինչ ենք անելու Ադրբեջանին, մենք էլ ոգևորվում էինք, ասում ենք, որ մի բան գիտեն, չէ՞ որ ասում են։ Այսինքն դա ընդդիմադիրի ինչ որ կարծիք չէր, չէ՞։ Դա պրոֆեսիոնալ մարդկանց կարծիք էր։ Դուք պատկերացրեք ինչպիսի ինֆորմացիա տիրապետեր Արտուր Վանեցյանը որպես ԱԱՑ տնօրեն, որպեսզի այդպես հանդուգն հայտարարություններ աներ, տեսեք Ադրբեջանի գլխին ինչ էինք դնելու։ Իսկ դրանից հետո ինչ պետք է աներ Փաշինյանը, եթե չասեր Արցախը Հայաստանը եւ դա տենանք Ադրբեջանը մեզ ինչ է ասում։ Այսինքն այս ամեն ինչը երբ որ տեղի ունեցավ, այսպես է խնդիրը, Արցախի ղեկավարությունը հիմա ինչի՞ց է անհանգիստ։ Իրանք այս ամեն ինչը գիտեին։ Այս ամեն ինչը գիտեին, բայց իրանք ձեռք էր տալիս այդ ձևով։ Եվ նաև նախկին իշխանությունների հետ աշխատած ժամանակ իրանք այդ համագործակցությունը շատ ձեռք էր տալի։ Ինչ անում ենք Արցախի համար ենք անում, Արցախն էլ ենք թալանում Արցախի համար, Հայաստանն էլ ենք թալանում Արցախի համար։ Հələ ու մեկը ասի, ինչա, պատերազմը մենք հաղթել ենք եւ վերջ, բայց մենք այդպես էր մեր հասարակությանը պատերազմի չպատրաստեցինք, մենք ասինք Ադրբեջանը երբեք չի հարձակվի, նա վախկոտ է, Ադրբեջանը զինվում էր, մենք չէինք զինվում եւ ամենից կարեւորը, այսօր ասում են նոր իրավիճակ է։ Հիմա այսօր մեզ նորից երբ որ ասում են մենք պետք է ունենանք մարտունակ բանակ եւ այլն, շատ լավ են ասում։ Մարտունակ բանակ իհարկե պետք է ունենանք, մենք պատերազմող երկիր ենք այս բարդ տարածաշրջանում, բայց ինչա, մենք նոր որակը չենք հասկացել։ Այդ աշտանի կարելի է բթամի տրնել ու քաղաքական էլիտա իրանց համարել, այսինքն Թուրքիան միջամտեց Ադրբեջանի պատերազմին մեր դեմ, ինչքան ցանկացավ, իսկ ով զսպեց Թուրքիային։ Այսինքն եթե մենք գիտենք, որ ինչքան էլ ուժեղանանք Թուրքիայից չենք ուժեղանալու, բայց Թուրքիայի միջամտությունը ոչ մեկը չէր սահմանափակում։ Ինչքան էլ մենք ուժեղանանք, Թուրքիան ավելի շատ կաջակցի նրան։ Այսինքն մենք մեր անվտանգության խնդիրը զուգահեռաբար, որ մենք մարտունակ բանակ պետք է ունենանք, արդեն պետք է իմանանք ով է մեր անվտանգության երաշխավորը։ Մենք իսկապես հասկանում ենք, որ ճիշտ ընտրություն ենք կատարել, ճիշտ ենք աշխատում մեր ռազմավարական դաշնակցի հետ, ճիշտ ենք աշխատում են անվտանգության համակարգի հետ, որի կազմում ենք, կամ իրանք են ճիշտ աշխատում մեզ հետ կամ արդյունավետ, արդյոք ճիշտ չի մենք որոնումներ ունենանք, բայց հասկանանք որ ուղղությամբ չթշփոտենք այստեղից։ Պատասխանները դուք ինչպես եք տեսնում, որոնք են։ Ես տեսնում եմ, որ նախ այս հարցի պատասխանները չկա։ Ինչի չկա, որովհետև կռիվը գնում է իրար մեջ։ Նախկին եւ ներկա իշխանությունների մեջ ագանում ամենը ապացուցում է նա էր մեղավոր եւ մենք առաջ գնալ ոչ մի կերպ չենք կարողանում որովհետեւ մենք հիմա մնացել ենք այդ անցյալի կռվի մեջ իսկ առաջ գնալու համար մենք այդ նոր որակը պետք է հասկանանք որն է երկիրը որ պետք է երաշխավորի մեր անվտանգությունը որովհետեւ մենք արդեն հասկացանք մեր թշնամին Ադրբեջանը չի մեր թշնամին Թուրքիան է իսկ մենք ի վիճակի ենք Թուրքիայի դեմ պատերազմելու ՆԱՏՕ-ի ամենահզոր բանակն ունեցող տարածաշրջանում Իհարկե ոչ։ Այսինքն նշանակում մենք այսօր նորից խոսել, որ եթե մենք հզոր բանակ ունենանք, մեր սահմանները կպահենք, անլուրջ է պարզապես։ Այսինքն դա նշանակում է նոր իրողության հետ մենք հաշվի չենք նստում։ Իսկ այդ պարագայում մենք պետք է տեսնենք, եթե Ռուսաստանն է մեր ռազմավարական դաշնակիցը, մի հատ հասկանանք, ինչի է որ մեր սահման մտնում են, բայց ոչինչ չեն ասում։ Եթե Ռուսաստանը չի, մի հատ հասկանանք ում հետ ենք։ Միացյալ Նահանգներն է հասկանանք։ Միացյալ Նահանգները կարող է Իսրայելին այդպիսի հզոր աջակցություն ցուցաբերի, բայց մեզ ոչ, մենք չգիտենք, իսկ եթե մենք Միացյալ Նահանգներին ասենք կներես, ուզում ենք քեզ հետ լավ լինենք։ Արդյոք դա բավարար է։ Չէ՞ որ նա ասենք Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ է։ Այսօր կարող է հարաբերությունները Էրդողան-Բայդեն մի քիչ լարված լինի։ Իսկ վաղը եթե Թուրքիան ինչ է ձեռք բերի, կարող է Ամերիկային ձեռք տա։ Չէ՞ որ դրանով ինքը խեղճացնելու է Ռուսաստանին։ Մենք Ռուսաստանի դաշնակիցն ենք։ Այսինքն իրավիճակային չենք կարող մենք տենց որոշում կայացնել։ Շատ գլոբալ պետք է այդ խնդիրը նայենք։ Հիմա ձեր ասածների այս համատեքստում ինչպիսին է գործող իշխանությունների դիրքորոշումը քայլերը, ինչ են անում այդ ուղղությամբ ձեր թվարկած խնդիրները հաշվի առնելով։ Ես ասեմ որ ես տեսնում եմ, որ իրան դրդում են սխալների եւ Արցախին այսպես ասած շատ հետաքրքիր տանդեմով մեր նախկինները աշխատում են թե Ադրբեջանի հետ, որտեղ դա միակ շանսն է, որ եթե Ադրբեջանը հարձակվի ինչ-որ բան վերցնի, իրանք էլ Հայաստանի իշխանությունը վերցնեն։ Նաեւ ներքաշեն խաղի մեջ Արցախին եւ հայրենասիրական բաներով, որ տեսեք Հայաստանի իշխանությունները, միայն Արցախի ղեկավարությունը կարող է խոսի այդ ամեն ինչը ասելու պարագայում։ Եթե դուք իսկապես գիտեք, որ դուք անկախություն եք հռչակել
սեպտեմբերի 2-ին 91 թվականի, եթե այդ անկախության հռչակագիրը բավարար լիներ, դուք ինչի եք հանրաքվե անում։ Եթե դուք հանրաքվե գարեք, ձեզ ընդամենը հարց են տալիս։ Ասում են հարգելից, իսկ ձեր հանրաքվեի արդյունքը անկախության ով է ճանաչել աշխարհում։ Դուք եթե նույնիսկ ուզում եք ցույց տաք, թե իբր թե նախկինում այդ խնդրեմը չկար, եթե նախկինում այդ խնդրեմը չկար, ինչի են բոլոր բանակցողները, Լինդա Ռոբերտ Քոչյանը, Տելնի Սերժ Սարգսյանը ասել են բոլոր կետերը կանենք, վերջում էլ կորոշենք Արցախի հանրաքվեի հարցը։ Բայց եթե դուք համարում եք, որ 91 թվականի դեկտեմբերի 10-ի հանրաքվեն վերջնական է եւ բողոքարկման ենթակա չի, կասկածի տակ չի դրվում, ինչի եք համաձայնվում նոր հանրաքվեի։ Դա նշանակում է, որ դուք հասկանում եք, որ ձեր արածը աշխարհը չի ընդունում։ Պարզապես դուք խաբել եք ժողովրդին, թալանել եք երկիրը, ցույց եք տվել, որ դուք լավ բանակցող եք, հետո զարմացել եք, որ եկել է փորձի պակաս ունեցող մի մարդ, որ եկել է ամբողջը խառնել է իրար այդ ավանդական, որ գար ինքն էլ իր բաժինը թալաներ ու հետո ցույց տար, որ բանակցում ենք, լավ դիրքեր ունենք բանակցային։ Ինքը դա այդ ճանապարհով չգնաց, որտեղ լրիվ ուրիշ տեղից էր եկել։ Այդ կոռուպցիոն համակարգի տրամաբանական շարունակությունը չէր, ոնց որ Ռոբերտ Քոչյանը, հետո Սերժ Սարգսյան։ Սերժ Սարգսյանից հետո եթե մի ուրիշ ելներ, նույն ձևի կշարունակեին, ինչքան կկարողանային ձգել։ Մինչև որ Ադրբեջանն ավելի հզորանար ու ամբողջը վերցներ։ Մենք չգիտենք ինչ կատարվեց մեզ հետ։ Պարոն Անտինյան, Փաշինյան, Արայիկ Հարությունյան այս տարաձայնությունները որքան կարող են խորանալ եւ դրանք ինչ նշանակություն կարող են այսօր ունենալ Հայաստան-Արցախ հարաբերություններում։ Ես չեմ կարծում, որ Արցախի դիրքորոշումը, որոնք որ ուզում են ցույց տան, որ մենք միասնական ենք ընդդեմ Հայաստանի իշխանությունների, դա ճիշտ տարբերակ է, որովհետեւ իրանք պետք է հասկանան, թե ինչ են անում, որովհետեւ կոնկրետ ասենք դուք ինչին եք դեմ։ Ինչին եք դեմ։ Ուզում եք որ Հայաստանը չասի իրական վիճակը, որը դուք խաբել եք այսքան տարի, որ չի եղել տենց ժամանակ, որ Հայաստանը բանակցի թեկուզ Արցախի անունից, բայց Արցախի ղեկավարությանը չհամաձայնեցնի։ Հանդիպումից առաջ հանդիպել են, հանդիպումից հետո հանդիպել են։ Արցախը լիովին տիրապետել է բոլոր խնդիրներին։ Այսօր ի՞նչն էր ձեզ համար նորություն։ Որ հիմա այսպես զարմացել եք, թե ոնց կարող է պատահի Հայաստանի վարչապետը այդպիսի բան ասի։ Հայաստանի վարչապետն ասում է եկեք գաղտնի հանդիպենք, փակ ֆորմատով քննարկենք, թե ինչ խնդրեմի առաջ ենք մենք կանգնած։ Մենք ուզում ենք, չէ՞, մենք հասկանանք, այդ ինչպես է ըլնում, որ մեր ռազմավարական դաշնակիցը կարող է Վրաստանի տարածք համարվող ՄԱԿ-ի կողմից ճանաչված Հարավային Օսիայի պատերազմի ժամանակ տանկերը մտցնի Վրաստան, արգելափակի նավահանգիստները եւ ստիպի որպեսի Վրաստանի նախագահը իր փողկապը ուտի, բայց մեր պարագայում ասում մեզ ինչ եք ուզում Արցախը Ադրբեջանի կազմում է։ Այդ ինչպես է ալնում, որ Կոսովոյի հետ կապված արևմուտքն է այլ տարբերակ որոշում, բայց մեզ հետ կապված բացարձակ ոչինչ։ Ինչպես է ալնում, որ սուվերեն Քուվեյթ մտնում է Իրաքը եւ Իրաքին դուրս են շպրտում այնտեղից հաշված օրերի ընթացքում միասնաբար։ Բայց մեր պարագայում ոչ մեկին, այսինքն մենք ուզում ենք իմանանք, թե ընդհանրապես իսկ որ պարագայում ալնելու, որ մեզ օգնեն, կամ եթե մենք այդ օգնությունը չունենք, մենք ուրեմն պետք է որոշենք, որ գտնենք, բայց կոնֆլիկտը գնա այսպես, թե չեք հասկանում, որ մեր փրկությունը Ամերիկանն է, մեկն էլ ասի չեք հասկանում, որ մեր փրկությունը Ռուսաստանն է, եթե Ռուսաստանի հետ ավելի սիրալի ելնենք, ավելի լավ կլինի, ավելի պարզ ասած դրա համար ենք այսօրին, որովհետև մեր հայրենիքի փրկության սիմվոլը Իսրայել օրինն է, էլի։ Չի կարելի այս ձևով։ Մենք պետք է կարողանանք սրանից դաս քաղենք։ Մենք պետք է կարողանանք, որ այլևս անցյալին վերադարձ չի լինելու։ Եվ եթե պարբերաբար մեր նախկինները խոսում են ու ներկայացնում են մեր ժամանակ լավ էր, բանակցային, ինչի եք դա անում դուք։ Նախկիներին կանդրադառնանք այս պահին Փաշինյան, Արայիկ Հարությունյան, այնուամենայնիվ այդ տարաձայնությունները ինչով կարող են վտանգավոր լինել։ Ես առիթ ունեցել եմ դեռ Արայիկ Հարությունյանի ինտերվյուից առաջ իմ կարծիքը հայտնել, Փարքաստու հրապարակային կա, որ եթե արցախցին կգնա կընտրի Արայիկ Հարությունյանին, դա ընտրում է Հայաստանի 3-ը, որովհետև ինքը կոշտկապով կապված էր Նիկոլ Փաշինյանի հետ։ Եթե արցախցին կընտրի Վիտալի Բալասանյանին, ուրեմն ընտրում է Հայաստանի 3 չառաջի օրը, որտեղ կոշտկապով կապված էր նախկին իշխանությունների հետ։ Այդպես էլ Արցախը չընտրեց իր ապագան, իր վաղը չընտրեց։ Ու հարցը մենակ նա չի անձի տեսքով չընտրեց, գաղափարի ու կարգախոսի տեսքով չընտրեց, որտեղ Արայիկ Հարությունյանը դարձել էր Նիկոլ Փաշինյանի մասնաճյուղի կառավարիչը։ Հիմա ինչի՞ց եք դժգոհում։ Սիրահոժեր դուք եք այդ կարգավիճակը վերցրել։
ձեր վրա, ոնց որ նախկինները դարձել էին ընդհանրապես սուբյեկտայնությունը կորցրել են, որտեղ իրանց փոխարեն բանակցում էին Սերժ Սարգսյանը, Ռոբերտ Քոչյանը, այսօր Արայիկ Հարությունյանը միանգամից ասեց, ես դառնամ, ոնց ասեք, այդպես աշխատեմ, մենք չգիտենք ինչ կատարվեց։ Պարոն Անտիմյան, այսօր Հայաստանը կանգնած է հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման, նաև Ադրբեջանի հետ սահմանների զատման խնդրի առաջ։ Քոչարյանը անդրադարձել է դելիմիտացիային եւ նշել, որ դելիմիտացիայի այլընտրանքը պարզապես այդ process-ին չգնալն է, առանց երկկողմանի դիվանագիտական հարաբերությունների հաստատման։ Ձեր կարծիքով ում գործընթացների հետ կապված դուք ինչ դիրքորոշում ունեք եւ ինչ եք կարծում, մենք իսկապես կարող ենք այս պահին չգնալ, այս քննադատությունը տեղին է երկրորդ նախագահի։ Իհարկե կլներ իդեալական, եթե մենք բոլոր փուլերն անցնեինք, դիվանագիտական հարաբերություններ հաստատեինք, ամեն ինչ անեինք, մեր հաշտության պայմանագիրներ ունենայինք Ադրբեջանի հետ, նոր ասնեինք դելիմիտացիային։ Իհարկե, շատ երկրներ կա փոխադարձաբար իրար ճանաչել են, մինչև հիմա դելիմիտացիա, դեմարկացիա չեն արել։ Բայց մենք հիմա ուրիշ խնդրեմ ունենք։ Մենք չենք կարող մեր սահմանները պահենք, որովհետև դրա նկատմամբ Ադրբեջանը ոտնձգություն է անում։ Ու այդ պարագայում հարց է ծագում։ Եթե մենք դելիմիտացիա չենք անում, դեմարկացիայի փուլի չենք մտնում, Ադրբեջանը շարունակում է մեր տարածքի մեջ մտնել։ Ասա, բայց ով ասեց, որ դա իմը չի։ Հիմա ինչ անենք, ով է այդ արբիտրը։ Մենք այդ արբիտրը նշանակել ենք Ռուսաստանին։ Սիրահոժար, Ադրբեջանն էլ ընդունել, մենք էլ։ Հիմա Ադրբեջանը նույնիսկ ագրեսիայի է դիմում։ Մեր այդ նույն մարդիկ, ովքեր որ ասում են, գտնում են, որ չպետք է վերանայեն Ռուսաստանի միջնորդությամբ կնքված նոյեմբերի 9-ի պայմանագիրը։ Դրանից բացի Սերժ Սարգսյանն էլ համարեց խելագարություն, որ այսօր մենք մտածենք նոր պատերազմ սկսելու մասին, մենք դրան պատրաստ չենք։ Բայց ինչպես է պատկերացնում քո ագրեսիվ հարևանին դիմակայես, եթե նա մտնում է քո տարածք, միջազգային հանրությունը բացարձակ դրան ուշադրություն չի դարձնում, որ ՄԱԿ-ի անդամ սուվերեն պետության տարածք են մտնում, ասма ցույց տվեք, որ նա ձեր իրական սահմանագիծը, ոնց մենք դա պետք է իմանանք, եթե խորհրդային միության կազմում եք եղել ու դա եղել է ներքին սահմաններ։ Մեկից առել են, մեկին տվել, միշտ հիմա չեն կարողանում հիմքերը գտնել, որից առել ում են տվել։ Նույնիսկ չեն կարողանում հասկանալ գոնե հիմքում դիտեն այն ժամանակ, երբ որ խորհրդային միությունը կազմավորվեց, Հայաստանն էլ մտավ Ադրբեջանը, այդ դեպքում սահմաններն արտաքին էին, մտան ներքին նոր այդ ժամանակ դառան։ Նոր որ ասենք առանց որևէ փաթաթղթի մեկը մեկին տվեց։ Այդ խնդիրը եթե չի լուծվում ու դելիմիտացիա էլ չես գնում, այլընտրանքը այդ դեպքում բավարարն է, պարոն Քոչարյան։ Այսինքն ոչինչ չանելը եւ թողել որ կամած իրանք իրաց վերահսկողությունը տարածեն մեր տարածքի նկատմամբ։ Ուրեմն մենք պիտի հասկանանք ոնց են գանա մեր տարածքը գոնե այս վիճակով ի վիճակի լինենք, պահենք, ֆիքսենք, մինչեւ այդ դելիմիտացիան տեղի ունենա։ Որտեղ դա կարող է տարիներ տևի դելիմիտացիա, եթե տոլա դեմարկացիան ավելի երկար գործընթաց է, մենք իհարկե հաստանում ենք։ Բայց գոնե եթե նախաձեռնես մտնես այդ փուլի մեջ, գոնե Ռուսաստանը պարտավոր է երաշխավորել, որ ասել այս վիճակով առաջ չեք գալի ոչ մեկը։ Այս վիճակը ֆիքսում ենք, ով որ առաջ եկավ համարում ենք որ պայմանը խախտել է։ Իսկ եթե պայմանը խախտենք Հայաստանի նկատմամբ որպես իր ռազմավարական դաշնակից, ինքը համարժեք քայլ կանի։ Այսինքն դա ասել որ դելիմիտացիա չանելու այլընտրանքը ոչինչ չանելն է, առնվազն անլուրջ է։ Եվրամիությունը փորձագիտական խումբ կստեղծի եւ տեխնիկական աջակցություն կցուցաբերի կողմերին այս գործընթացում։ Սա ինչ որ բան փոխում է այս գործընթացի հետ կապված։ Իհարկե շատ լավ կլինի որ նաև արևմուտքից ներգրավված են այդ խնդիրների մեջ, գոնե ինչ-որ միջափով մեր ապահովվածության խնդիրն ավելի կմեծանա։ Բայց միևնույն է, այս նորից ուզում եմ ասեմ, որ միևնույնն է մենք բանալին չենք գտե։ Մեր սահմանը պահելու բանալին, որովհետև բացի այն, որ մենք պարտվել ենք, մենք թույլ ենք, մինչև մենք մեր տնտեսությունը զարգացնենք, Ադրբեջանն էլ է զարգացնում, Թուրքիան էլ է զարգացնում։ Մեր բնակչությունն ավելացնենք, ասենք էստի համեցեք, եկեք Հայաստան ներգաղթ, նա էլ ավելանում, թվերը նայենք ինչի մասին է խոսքը։ Այսինքն խնդիրը լուծում չունի։ Մենք սա պետք է հստակ ֆիքսենք։ Մենք պետք է իմանանք, որ այս ամբողջի հետ համագործակցության աշխարհի հետ համագործակցության ինչպես անենք, որ մեր ձայնը լսելի լինի, ինչ լեզվով խոսենք, որ մեր ձայնը լսելի լինի եւ ում կողմից լսելի լինի, որպեսզի մեր սահմանների նկատմամբ ոտնձգություն չլինի։ Հիմա ինչպես անենք։ Ինչ պետք է անի այս իշխանությունը, նոր արխիվում նոր տարի է, նոր մարտահրավերներ, ինչ պետք է անի, ինչից սկսի։ Առաջինը մեր իշխանությունը շատ ուշացնում, որպեսզի միանգամից գիծը քաշի ու մեզ անընդհատ հետ տանեն ներկայ ու նախկինի կռիվների մեջ։ Ինչպես գիծը քաշի, այդ քաղաքական գնահատականացվածն է, այո, որը պետք է պետք է կարող, որովհետև այս վիճակում ապագայի համար ոչ մի խնդիր չկա։ Այ կոպիտ ասեմ, որ պատկերացնեք, այն ոնց որ մարդկանց այս տեղը նեղվում է, ասում են այ մարդ դե խորհրդային միության ժամանակ լավ էր էլի, այն երշիկն էլ բժշկական 2 ռուբլի 30 կոպեկ էր, ուր է։
Հիմա այսօր Ռոբերտ Քոչարյանը Սերժ Սարգսյանը անընդհատ ասում են 3 լավ էր, քան թե այսօր։ Այն մոտարապես իրանք անկախ Հայաստանի 2 ռուբլի 30 կոպեկանոց երշիկի մարմնավորումն են դոկտորական։ Ես ուզում եմ, որ մենք այդ անից դուրս գանք։ Բարբերաբար գիտեք ինչ է կատարում։ Անընդհատ մեզ ասում են, լավ ինչ եք անընդհատ նախկինների մասին խոսում։ Այսինքն արվեստագետները գիտեն էլի, ես դրա մասնագետը չեմ, ասենք գիտեն, որ կա, ասենք նկարիչ պորտրետիստ, չէ, ասենք նկարիչ մարենիստ։ Մենք հիմա ունենք նկարիչ անցյալիստ, որոնց մարմնավորումն է Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը 24 ժամ դրած իրանց անցյալն են նկարում, գեղեցիկ գույներով։ Այսինքն տեսեք ինչքան լավ էր, տեսեք ինչքան լավ էր։ Հետո երբ որ մարդիկ սկսում են բացատրել, այ հարգելիներս, ձեր ժամանակ լավ չէր, սավատ ասում են, ինչ են ուզում մեզանից։ Անընդհատ անցյալից են խոսում, բայց դուք եք մեզ անընդհատ ներքաշում, որ 3 լավ իր քանց ուրիսօր։ Մի շաբաթ դուք ձեր տեղը չհիշացնեք, մարդիկ ձեր գոյությունը կմոռանան։ Մենք արդեն կմտածենք ապագայի ծրագրերի մասին, իսկ ապագայի ծրագրին նորից խանգարում է այն հանգամանքը, որ երբ որ որևէ մեկը մտածում է, իսկ եթե մենք արդյունավետ անվտանգության համակարգ չենք գտե, գուցե պետք է մտածենք ուրիշ տարբերակներ։ Մեկ էլ այդ ժամանակ ասում են ո՞նց, Ռուսաստանին նեղացնենք, ո՞նց կարելի է պատահի Ամերիկայի Միացյալ Նահանգները հավաք է կազմակերպում, Հայաստանը մասնակցում է։ Դա հավաք է կազմակերպում, ո՞նց եք պատկերացնում Ամերիկայի Միացյալ Նահանգները հրավեր է ուղարկում, եւ եկել Հայաստանի նախագահն ասել վարչապետն ասում չեմ մասնակցում։ Ժողովրդավարության գագաթնաժողովի մասին եք ասում։ Ոչ չեմ մասնակցում, այսինքն ինչ չեմ մասնակցում։ Միայն նրա համար Ռուսաստանը չի մասնակցում։ Իսկ Ռուսաստանը քանի ձևաչափի հանդիպումներ է ունենում, որով որ ոտնահարում է մեր շահերին։ Մենք կայուն ու երաշխավորված դաշնակից ենք Ռուսաստանի համար, բայց դա փոխադարձ սեր չի, ինչպես մենք տեսնում ենք։ Նույն հաջողությամբ ինքը կարող ասի բա Ադրբեջանի շահը, բա Թուրքիայի շահը։ Այսինքն այդ խնդիրը այդ բանալին գտնված չի։ Արևմուտքն ասում է ում հետ համագործակցում եք նրան էլ դիմեք ինձանից ինչ եք ուզում։ Ռուսաստանն էլ ասում է դու այն դաշնակիցներ ճարդ ինչա ուր պետք է գնաս։ Ինչ էլ գլխից սարքեմ, մեկը պետք է համաձայնվես։ Այսինքն մենք այս վիճակում ենք, այս իշխանությունը եթե նորից պատկերացնի, որ իր կռիվը նախկինների սխալը ցույց տալն է, ինքը առաջ չի գնա։ Այս ամենամեծ սխալը դա է։ Ես որ բարբերաբար ասում եմ, մեզ այլընտրանք է պետք, թե նախկին, թե ներկա իշխանություններին։ Այ հենց դրա համար, որպեսզի մենք կարողանանք խնդիրները դնենք, ասենք դու այս խնդիրը չես լուծե։ Այն ժամանակ ոգևորվեցիք, գիտեիք պատերազմ չի լինելու։ Այն ժամանակ բոլորդ գիտեիք, որ նավթի գծերը անցնում, գազի գծերը անցնում, ով պատերազմը կշարունակի։ Մաքսիմում մի 4 օր։ Ոնց որ ասենք սովոր էին, չէ, հարավոսական պատերազմը, վրաց հարավոսական պատերազմը կամ սովորեն մեր քարորիա պատերազմը, անպայման կմիջհամտեն եւ կկանխեն։ Բայց այդպես էլ իրանց համար զարմացան, որ ոնց աշխարհի աչքի առաջ 44 օր պատերազմը տևեց, իսկ մենք դրան պատրաստ չէինք, որտեղ մեզ մշտապես խաբել էին։ Թուրքիան չի մասնակցի, մենք մարտունակ բանակ ունենք, ադրբեջանցին վախկոտ է, մենք այնքան ուժեղ ենք, որ անգամ պատրաստ ենք մեր դոկտրինը փոխենք։ Նոր իշխանությունը փոխում էր, հարցակողականի էր անցնում արդեն կրակվածները։ Եվ այսքանից հետո մեկ էլ մտածում են ինչ ուզմալի պատերազմը կկանխեն, Բրիտանիան կասի բայ իմ գծերը, Ամերիկան կասի բայ իմ գծերը, Ռուսաստանը կասի բայ իմ տարածաշրջանի ազդեցությունը, ոնց կարող է թողեմ 44 օր կռվեն։ Բայց աշխարհում մենք տասնյակ դեպքեր գիտենք, որ երբ որ աշխարհը զզվում է այդ կարգի կոնֆլիկտներից, պարբերաբար տևական չկարգավորված կոնֆլիկտը, իրանք կարգավորում են կարճատև պատերազմով։ Հետո մեկը պարտվում է, նրա խաղաղությունն են պարտադրում ու ասում են հոп, գիծը քաշենք, առաջ չանցնենք։ Այսինքն մեր հետ կատարվեց դա, բայց մենք նորից մնացել էինք անցյալում։ Ոչ միայն նախապատրաստվում էինք անցյալի պատերազմին, հետո տեսանք լրիվ ուրիշ որակի պատերազմը։ Այդ ռազմական գործիչները ոչ միայն մեր հասարակությունը պատրաստ չէր պատերազմի վախկոտ ադրբեջանցու դեմ, որը չի համարձակվի, մեր վրա արձակվի, այլ նաև մեր դիվանագիտությունը պատրաստ չէր հասկանա, որ աշխարհը կթողի, որ Ադրբեջանը իր տարածքային ամբողջականությունը վերականգնի։ Եթե այսքանից հետո չեն հասկանում, եթե այսքանից հետո նաև չեն լսում, որ մարդիկ ասում են ուշքի եկեք, այս խնդրը մի հատ պետք է վերևից նայես, այն մակարդակից նայես, որ արդեն հասկանա, անցյալին վերադարձ չկա, ոչ թե անցյալի անձանց վերադարձ չկա, անցյալ իրավիճակը այլևս չի լինելու։ Պարոն Անտինյան, հասարակությունը միայն պատերազմին պատրաստ չէր, իսկ այլընտրանք ունենալուն պատրաստ էր, այս վերջին ընտրությունները ինչ ցույց տվեցին, մենք այլընտրանք ուզում էինք, բայց գնացինք ընտրություն արեցինք վատի եւ վատագույնի միջեւ։ Այդ ընտրությունը կայացավ հենց այն տրամաբանությամբ, որ մի մասը գնաց
ցայն տվեց Ռոբերտ Քոչարյանին, որպեսզի պրծին Նիկոլ Փաշինյանից, որտեղ իդեմ է Ռոբերտ Քոչարյանը իրանք տեսնում են մարդ, որը ամեն ինչի ընդունակ գիտեն, մեծահարուստ աշխարհի մեծերի հետ նստած վերկացած Պուտինի ինգեր, էս կողմ են կողմ ինքը պարտվել չգիտի եւ այլն, ինքը այդպիսի իմիջ կերտեց, որ բոլորն ասին միայն կարող է ինքը փրկի Փաշինյանից գնացին ձայն տվեցին իրան, այսինքն ինքը ամբողջ ընդդիմադիր ձայնը հավաքեց իր տակ։ Իսկ Նիկոլ Փաշինյանն էլ ասեց տեսակ հասարակությունը ինչպես է անկալում Ռոբերտ Քոչարյանին։ Ես դա իմ ազնական կարծիքը չեմ ասում, ուղղակի այն որպես նենք, որպես մարդասպան, չէ, որպես հիշաչար մարդ։ Ասեց ուզում եք հետ գա։ Չէ, ասին չենք ուզում։ Գնացին ցայն տվեցին Նիկոլ Փաշինյանին։ Բայց ունեին այլ ընտրանք այդ ուժերի այլ ընտրանքը չձևավորվեց հենց նրա համար, որ դաշտը զբաղված էր այս երկուսի կոնֆլիկտով։ Սա ասում էր սրան վերացնելու համար պետք է սրան ընտրեմ, նա ասում էր նրան, իսկ հսկայական մի զանգված ուղակի չմասնակցեց։ Մի կողմ ուղակի քաշվեց։ Եվ դրա համար, երբ որ այսօր խոսում են, ինչ պետք է անենք, երբ որ հասկանանք, որ այդ լուծումը այս երկուսի մեջ չի գտնվելու, ոչ այս երկուսի կոնֆլիկտով է գտնվելու, ոչ էլ այս երկուսի համաձայնության գալով է գտնվելու, անկախ նայած երկուսն էլ ճիշտ են։ Եթե մեկը մեկին թուրք ասում, եթե երկուսն էլ ճիշտ են, կամ երկուսն էլ սխալ, որտեղ երկուսն էլ սխալ ճանապարհով են գնում, մեր գնահատականը նույնն է։ Այսինքն, երբ որ դա կհասկանան, այդ ճանապարհը պետք է բացվի այդ այլընտրանքի համար։ Այլընտրանքը անձը չի, այլընտրանքը նաև այն գաղափարն է, որը պետք է ճանապարհը բացի, որ Ժորժ ջան, դուք տեսնում եք, որ մենք լուծում չունենք։ Դուք տեսնում եք, որ մենք հիմա փաստի առաջ ենք կանգնած։ Եվ այդ փաստի առաջ կանգնած ժամանակ մենք նորից չենք կարողանում հասկանալ մեր անվտանգությունը ինչպես ենք երաշխավորելու։ Եկեք նստենք, խոսենք։ Կարող է մեկը կանգնում ասում է պետք է Չինաստանի հետ լավ լինենք։ Կարող է մեկը ասում է Իրանի հետ լավ լինենք։ Իսկ ով ասե որ չէ, ես չեմ ասում ես ունեմ պատրաստի բանաձև, բայց շատ ցավալի է, որ եթե նույնիսկ այսօր ինձ ասեն, այ մի սենակում եկեք փակվեք, մեր անվտանգության համար 5 մարդ ասեք, որ գա նստի, գաղտնի որոշեք, թող մեկը գնա Չինաստանի հետ բանակցի, մեկը Ռուսաստանի, մեկը Միացյալ Նահանգների, մեկը ՆԱՏՕ, մեկը ՀԱՊԿ կամ Իրան եւ այլ, այդ 5 հոգու անունը ես չեմ կարող տալ։ Ոչ թե քաղաքական գործիչ, իսկ 5 հարևան կամ բարեկամ կամ ընկեր չեմ կարող տալ, որովհետև չեմ իմանա թե ամեն 5 րոպե կզրուցենք, մեկը մյուսը կգնա լրտեսություն կան Ռուսաստանի համար, մեկը Ամերիկայի համար, մեկը Եվրոպայի համար։ Այսինքն մենք այդպես էլ մեր երկրի անվտանգության հետ կապված այդ մտահոգությունը չունենք։ Կռիվը ընդհանրապես գնում է, դուք չեք հասկանում արևմուտքն է ճիշտ, եթե խնդիրը լուծված չի։ Դուք չեք հասկանում Ռուսաստանը դե ավելի լավ լինենք, եթե խնդիրը լուծված չի։ Սա շատ պրիմիտիվ է, այսինքն նշանակում է մենք մի կողմ ենք դրել այս բոլոր արհավիքները, որ մեր գլխին եկավ։ Մենք մի կողմ ենք դրել աշխարհակաղակական տարածաշրջանային այս բոլոր վերաձևավորումները, այսպիսի տեսեք ինչպիսի ճնշում է Ռուսաստանի վրա, ագրեսիվ ճնշում է Ռուսաստանի վրա, որ վաղուց արդեն մենք շատ տաք սառը պատերազմի մեջ ենք։ Արևմուտքը Ռուսաստանի հետ։ Ռուսաստանը փորձում է հակազդի, արևմուտքը ցանկանում է ՆԱՏՕ-ն նորից ընդլայնի։ Խոսքը գնում է Մոլդովայի մասին, խոսքը գնում է Վրաստանի մասին, խոսքը գնում է Ուկրաինայի մասին։ Ռուսաստանը դա համարում է կարմիր գիծ իր համար, որ պայքար է գնում։ Մենք մինչև այսօր, մենք որպես ռազմավարական դաշնակից, որ պատրաստ ենք Ռուսաստանի համար կյանքներս էլ չխնայել, մեր ռազմավարական դաշնակիցի ոտատակ կգնանք այս տարածաշրջանում, ոչ մեկն էլ մեզ չի խնայի, որտեվ եթե արդեն պատերազմ եղավ, մենք մի փոքր մանևրենք Ռուսաստանը մեզ դավաճանա համարելու, մի փոքր մանևրենք արևմուտքը ոտատակա տալու, որպես Ռուսաստանին պատժի։ Այսինքն մենք այդ բանաձևը չենք քթել։ Սա է ամենամեծ խնդրեմը։ Իշխանությունը ստանձնել է այդ պատասխանատվությունը, ինքը պարտավոր է այդ բանաձևը քտնել։ Պարտավոր է մարդկանց կանչել, նստացնել, խոսեն, ասեք, նստենք, թեկուզ ոչ հրապարակային, ինչ անենք, որ մենք մեր երկրի անվտանգության համակարգը կարողանանք իրականում պատկերացնենք։ Ես վստահ եմ, որ չեն պատկերացնի։ Հիմա մենք ինչ քաղաքական եւ դիվանագիտական ռեսուրսով ենք գտնում հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման գործընթաց։ Հայ-թուրքական հարաբերությունների հետ կապված պետք է լինի երկու մոտեցում, որ առաջինը պետությունը հստակ, պետական քաղաքականությունը պետք է լինի, որ մենք առանց նախապայմանների ցանկանում ենք հարաբերություն հաստատել Թուրքիայի հետ։ Դե ասում են, որ առանց Պարտադիր դե ասեն, ինչի համար, որովհետև եթե մենք հանկարծ չասենք դա, ես առիթը դեռ 2009 թվականի ֆուտբոլային դիվանագիտության առիթով եմ ասել, եթե չեմ ցան հոկտեմբեր ամիսն էր մի հարցազրույցում, որ ասում եք դուք պատկերացնեք ինչ հիմար վիճակում կհայտնվենք, եթե հանկարծ Թուրքիան ասի սահմանը բացում եմ, ինքնափակ է, չէ՞։ Մենք ասում ենք պատրաստ չենք։ Սահմանը բաց։ Նշանակում ամբողջ աշխարհին խափել ենք, երբ որ ասում ենք Թուրքիան ափակե սահմանը։ Այսինքն մենք դրան պատրաստ չենք։ Պետական կարծիքը պետք է լինի առանց նախապայմանի սահմանը բացել, իսկ
Հանրային կարծիքը պետք է լինի բոլոր վտանգների մասին խոսել։ Տնտեսական, քաղաքական, դիվանագիտական, իրավական բոլոր, բայց գիտեք ի՞նչն է վատը։ Պետությունը հենց որ ասում է առանց նախապայմանի բացել է, ճիշտ է, փոխանակ մեր այն ընդդիմությունը, որը պետք է այդ այլընտրանքը ցույց տար, որը բալանսավորեր, որպեսզի աշխարհը տեսներ, որ իսկապես Թուրքիայի հետ կապված մտահոգություններ կա, բայց Հայաստանի ղեկավարությունը վճռական քայլերով գնում է դրան, որովհետև ինքը չի սահմանը փակել, ասում են դու դավաճան ես։ Ասում են երեսպաշտություն է հայտարարել առանց նախապայմանների Թուրքիայի հետ։ Բայց ամբողջ իմաստը դա է, որ հետո մեկ էլ ասում են, բա դու երեք ընդդիմություններ սա էր ասում, հիմա իշխանությունը սա էր ասում։ Ոնց բացատրենք մարդկանց, որ երեք ընդդիմություններ դա պետք է ասի, այսօր իշխանությունը դա պետք է ասի, որտեղ որպես իշխանություն նա պետք է այլ ձևի ձևակերպի, որպեսզի աշխարհը հասկանա, որ Հայաստանը ագրեսոր չի։ Ամբողջ աշխարհին ասել ենք, դու ոնց եք պատկերացնում, մի երկիր, որը 24 ժամ 50 տարուց ավել ձգտում էր Եվրամիության անդամ դառնալ, իհարկե Եվրոպայի մեջ Դեմ է Թուրքիայի Եվրամիության անդամակցությանը, այդ երկրին սահմանափակել մեր հետ, դուք ո՞նց եք պատկերացնում։ Մեկ էլ հանկարծ ասեն Թուրքիան սահմանը բացում է, մեկ էլ մենք ասենք, «Յա ո՞նց է բացում», բա մենք չգիտենք, բա դրա դեմը ո՞նց ենք առնելու։ Հիմա մեր ընդդիմությունը չի հասկանում ինչ է ասում կամ որն է իր դերը հետ պատերազմյան Հայաստանում։ Ամենամեծ խնդիրը նա է, որ մենք տևական ժամանակ պետականություն չենք ունեցել, ու մեր մեջ ավանդույթ է պետական մտածողություն չունենալը։ Դա մի օրվա խնդիր չի, դա մեզ գեներով գալիս է։ Երբ որ մենք պետականություն չենք ունեցել, հարկերել վատ ենք վճարել, ինչի, որտեղ ասել ենք ուրիշին տված, պետությանը տվածը կորած է, դա օտարի պետություն է։ Տանենք դնենք բարձի տակ, այդ մերն է։ Ինչ տվեցինք պետությանը, մերը չի։ Այն երկիրը, որ լուրջ պետականություն ասում, հարկերը մուծենք, որտեղ մենք լավից լավին ենք ընտրել իշխանություն, նա մեզանից ավելի լավ գիտի, ճանապարհն ավելի կարևոր, թե դպրոցը։ Ես ինչ գիտեմ, թե իմ երեխայի համար այդ փողը թողեմ, իմ երեխայի համար ինչ կարող եմ առնել, եթե նա դպրոց չունի, կրթական համակարգ չունի, ես կողմ ենքում։ Ինչի են, այսինքն մենք չենք հասկանում շվեդին, ծիծաղում ենք նրա վրա հարկամուծում։ Շվեդն է ծիծաղում մեր վրա, որը հենց գիտի, որ մենք եթե փողը տարանք բարձի տակ դրեցիք, դա հենց ավելի լավ ապրելու մեր պետությունը։ Այդ պետական մտածողություն չունենալը մենակ հարկեր թաքցնելը չի։ Այդ պետական մտածողություն չունենալը հենց նա է, որ մտածում են ինչպես օգտագործենք առիթը, իշխանությունը վերցնենք, ինչպես ծառայենք այս մեկին։ Եթե պետք է բյուզանդացու հետ լավ լինենք, բյուզանդացու հետ լավ լինենք, իշխանությունը վերցնենք։ Չէ, հիմա գնանք Ռուսիայի հետ լավ լինենք, իշխանությունը վերցնենք։ Այսինքն ինքը չի պատկերացնում հզոր Հայաստան։ Ինքը չի պատկերացնում Հայաստանը ինչքան էլ փոքր լինի, եթե դու գործոն ես, դու ֆակտոր ես, դու կարող ես հզոր լինել։ Դու կարող ես նաև Ռուսաստանին ասել, այ հարգելիս, դու չես հասկանում, որ եթե ես հզոր պետություն եմ, ես նախ առաջինը դու կարիք չես ունենա ինձ պահես, դու սկի չես կարողանում քո գուբերնիաները պահես։ Այսօր Ռուսաստանը դարձել է մի քանի քաղաք եք պահում։ Մոսկվա ու Սանկտ Պետերբուրգ ու Սոչիով չէ Ռուսաստանը, անցարայտ Ռուսաստանի վիճակը նայեք։ Հարամյակներով հետ են այդ ժողովուրդը քաղաքակրթությունից։ Ինչա մենք ուզում ենք գնանք դառնանք Ռուսաստանի գուբերնիա եւ Ռուսաստանի համար բեր իհարկե ոչ։ Ինչա մենք ճկուն քաղաքականություն վայելով մեր երկիրը չենք կարող պահել, սակայն դրախտ սարքել։ Ինչի մասին է խոսքը։ Աշխարհի բոլոր տեղերից էլ միջոցներ էլ կան նորմալ աշխատեն, եթե կայուն երաշխավորված անվտանգային համակարգեր կա։ Այսինքն նշանակում է մենք Ռուսաստանին պետք է ասենք, եթե մենք ուժեղ լինենք, տարածաշրջանում գործ ունենենք, որ միտեղ էլ մենք քեզ պաշտպանում ենք, բոլորը կհասկանեն Հայաստանը պաշտպանել Ռուսաստանին, ուրեմն Ռուսաստանը ճիշտ է։ Հիմա ասում են ճարդ ինչա որ չպաշտպանես։ Մենք այսինքն պաշտպանում ենք նույնիսկ եթե Ռուսաստանը սխալ է, բայց պաշտպանում ենք չենք կարողանում բացատրենք, որ մեր ռազմավարական դաշնակիցը ճիշտ է։ Որտեղ մենք ընդհանրապես մեզ ով է սուբյեկտ համարում, որ մենք այսինքն նույնիսկ Ռուսաստանը չի հասկանում, որ մենք բեռից կարանք դառնանք հոգս թեթևացնող եւ մեկ է կարող ենք դառնալ գործոն եւ իր համար իրական ձայնը լինենք, որ երբ որ Իրան հիմա ճնշում են, մենք ասենք ինչ եք ուզում։ Նույն հաջողությամբ մենք էլ մեր կարծիքն ունենանք։ Մեր կարծիքը վերացված է, որովհետեւ Ռուսաստանն է որոշում եւ Ռուսաստանը որոշելու պարագայում էլ մեր շահերից չի բխում։ Այս խնդիրը լուծված չի։ Եվ դրա համար եմ ասում, սա քանի որ շարունակում է չլուծված մնալ, որտեղ գործող իշխանությունները քանի որ մենք ունենք ավանդույթ պետական մտածողություն չունենալու, իշխանություն, ընդդիմություն, հասկացողությունը, ընդդիմությունն ասում է ցանկացած գնով աթոռը։ Որն է հրապուրանքը, երբ Հայաստանը ունի այսքան խնդիրներ, այսքան մարտահրավերների առջև է կանգնած, որն է այդ իշխանությանը վերցնելու հրապուրանքը ընդդիմադիրների համար, ինչ խնդիր են լուծում։ Լուծում են մի խնդիր, որովհետև այս մարդիկ, նույնիսկ միլիարդատերները չեն կարողանում վայելեն կյանքը ամեն ինչով։ Նա ասում է, չէ, եթե ես ուրիշին չստորացնեմ, եթե ուրիշին չհանձնարարեմ, եթե դեմս դի չվազվզեն, այսինքն նրա հաճույքը դա է։ Այսպես հիմա դուք նայեք, մեծահարուստ մարդիկ են, չէ՞ նախկինները։ Խոնարհակներից իրանց հայրենասիրական խոսում են, այդ հասկանում ենք դու հեքիաթա։ Նրանք չեն հաշտվում կյանքի հետ։
Նրանք ամեն մեկը ի վիճակի է մի հատ կղզի առնի ու կղզի թագավորը լինի։ Ոչ, նա աշխարհի դժբախտն է, որտեղ ինքը պաշտոն չունի, որ իր դեմը վազվզեն։ Հիմա երբ որ մենք եկանք նոր որակ, որ աստին տեսեք, նախկիններն ինչքան հզոր են, հատկապես Քոչարյանին էին ասում, չէ՞։ Քոչարյանն այնքան հզոր է, ինքը կարող է այս անի, այն անի, եւ մտածեք ինչ ստացվեց։ Պուտինն է նրա ընկերը, Պուտինն է նրա տերը, Պուտինն է տեր կանգնը, այս ընտրությամբ էդ էլ պայթեց։ Հիմա ընդամենը ինքը շարքային անտեր միլիարդատեր է։ Վերջ, էդ էլ չկա արդեն։ Այսինքն հիմա երբ որ ինքը նորից իր հարցազրույցի ժամանակ ասում էր, որ ընդդիմությունից էլ են հիասթափ, բայց պետք է անեին։ Դուք խափեցիք ձայները վերցրեցիք եւ ձեր խոստումը չկատարեցիք, բայց ինչ էի ուզում լինի։ Եվ հիմա էլ կարճել եք, ասում եք, հա, էլի մենք ենք, հա, եթե ինչ որ մեկը ինչ որ բան կանը, մենք նրան կօգնենք։ Էլ ինչ եք հասկանում, որ պետք է հարցնեիք այն մարդկանց, ովքեր այդ լուծումը գիտեին։ Ես անհամեստորեն ասեմ, եթե ես տանը նստած ասել եմ, որ այս իշխանությունը հաղթելու առաջի փուլով հաղթելու է։ Կետ առ կետ նշել եմ բոլոր սխալները իշխանության։ Կետ առ կետ։ Բայց նաև ներփորեն հորդորել եմ ընդդիմությանը, որ այս սխալները միայն այլապես պարտվելու է։ Հիմա երբ որ ընտրությունն ավարտվում է, խաղի մեջ գտնվողները կանգնում ասում են մեզ համար տարօրինակ էր, անսպասելի էր արդյունքները։ Տղեկ ջան, բայց դուք քաղաքականությունը ինչ էիք անում։ Եթե ես հիմա բացեմ ցույց տամ, ասենք իմ ասածները ընտրությունից առաջ, թե ինչ է տեղի ունենալու։ Եթե ընտրությունն ավարտվելուց հետո երբ որ ձեզ համար անսպասելի է, դուք պետք է գայեք մեր դռները ջարդեիք, ասեք, կարող է հաջորդ քայլն էլ գիտես։ Լավ մտ ասա իմանանք, բայց չէ, ասում եք ոնց։ Մենք ցույց տանք, որ իրականում մենք սխալ էինք, ինչի համար։ Բա որ ո՞նց ցույց տանք սխալ ենք։ Ավելի լավ անենց անենք այդ մարդկանց ձայնը լսելի չլինի, ով որ ասել են ինչ ալնելու։ Այդ դեպքում եթե մենակ մենք մերոնցով մնանք, ամբողջ ագրեսիվ ձևով փակենք ամբողջ դաշտը, բոլորը մենք ենք, իշխանությունը իր ռեսուրսներն ունենա, որպեսի կարծիք հայտնի, ընդդիմությունը իր ռեսուրսներն ունենա, լրատվական, որպեսի ինքը այդ դաշտը փակի, եւ մարդիկ հիմնականում լսում են երկու կարծիք։ Մնացած երրորդ կարծիքն է, եթե լսում են, հասկանում որ ճիշտ է դա, ասում են, հա իրանք ճարն ինչ պետք է անեն, ենթադրենք ասեցին։ Ինչ խնդիր են լուծելու։ Չէ որ մենք գիտենք, թե ինչպիսի հսկայական ռեսուրս է դրվում քաղաքականության վրա։ Ավելի շատ հսկայական ռեսուրս է դնում, որ նորը չառաջանա։ Կռվի մեջ մնան իրանք։ Պարոն Անտինյան, Փաշինյանի ասածները Արցախի հարցով, դա ընդհանրապես բանակցային այդ ստացած ժառանգության վերհանումն էր, թե այնուամենայնիվ, ինչպես Քոչարյանն է ասում, Փաշինյանը փորձում է ձեռքերը լվանալ Արցախից։ Իդեպ մոտավոր նույն կարծիք ունի նաև Պատիվունեմը։ Հա, հիմա տեսեք, Փաշինյանը պարզապես ասեց, երբ որ դուք անընդհատ խոսում եք լավ ժառանգության մասին, դուք վատ ժառանգություն եք թողել։ Խաբեություն է ձեր ասած լավ ժառանգությունը։ Եվ հիմա այդ պարագայում, երբ որ Փաշինյանը դա ասում է, իրանք արդեն ասում են ոնց։ Ադրբեջանն էլ էր նույնը ասում։ Այսինքն խնդիրը ստե կայանում է նրանում, որ դուք եք դրթում, ես ասացի նաև այդ մասին, դուք եք դրթում, որ Փաշինյանը ձեր խոցելի արածները ցույց տա, բայց հետ ձեր խոցելին ցույց տալիս, ասում եք դա Ադրբեջանի օգուտ է։ Այսինքն ընդհանրապես այդ խոցելի բաները ցույց տալն է Փաշինյանի հայտարարության նպատակը։ Փաշինյանը ասում է, մենք ունենք այն ինչ որ ունենք։ Բերեք իրական գնահատենք այն ինչ որ ունենք։ Հիմա գիտեք, այստեղ խնդիրը որն է, որ մենք պետք է հասկանանք, թե ինչու ենք մեղադրում Փաշինյանին, ինչու մյուսներին, չէ՞։ Այօնակ շատերն են, ասենք նաև զուգահեռներ անցկացնում խորհրդային միության վերջին նախագահի Գորբաչովի հետ կապված, որ ասում են ինքը փլուզեց խորհրդային միությունը եւ ինքը դավաճան է, չէ՞։ Ընդունված է, բոլորն ասում են Գորբաչովը դավաճան է ու վերջ։ Այնքան հեշտ է գցել իր վրա։ Բայց հարց է ցակում, եթե այդ մարդը դավաճան էր։ Դուք ուզում եք ասեք, որ այդ երկիրը այնքան կենսունակ էր, որ եթե Գորբաչովը չլիներ, Չեռնենկոն շարունակեր, այդ երկիրը չէր փլվելու։ Այսինքն այդ հակասությունները դուք չեք տեսնում, բայց այդ երկիրը իսկապես Գորբաչովը այնքան թույլ էր, բա գնայր Ելցին, կանգնեիր, ասեիր հրաժարականը գրի գնա, եւ դուք պահեիք այդ երկիրը։ Եթե ինքը դավաճան էր, դուք դավաճան չէիք։ Այսինքն դուք հասկացաք, որ դա այլևս կենսունակ չի, պահել պետք չի, բայց ձեզ պետք է դա գցել ինչ-որ մեկի վրա։ Հիմա այսօր այդ բոլոր սխալները, ինչ եմ ես դա ասում, Գորբաչովն էլ են նոմենկլատուրայի մեջ չէր։ Ինքը դրսից եկել էր, գնաց ռեգիոններից եկավ, գնաց պալատ եւ մեկ էլ այնտեղ սկսեց քաշքշել։ Արագացում, չգիտես ինչ, մի քիչ արագացրեց, մի քիչ էսկոմ եկում փլվեց, կարերից տրակեց այդ երկիրը։ Հիմա նույնն էլ ասենք փողոցից եկել է Նիկոլ Փաշինյանը, ինքը ոգևորված եկել է, այս բանակը էս անենք, այս մյուսը էս անենք, փորձի պակասի պատճառով։ Որտեղ ինքը այդ նոմենկլատուրայի մեջ չէր։ Հենց որ ինքը սկսեց այդ բոլոր խոցելի բաները ջրերից դուրս եկավ։ Հիմա ասում են, քանի որ քո օրոք է դուրս եկել, ուրեմն դու ես մեղավորը։ Հիմա ինքն էլ ճղում ասում է, այդ ամեն ինչը դուք հասունացրել եք, որ եկավ իմ ժամանակ եղավ։ Այսինքն իսկ իմ ասածը սա է, որ
Այնքան պետք է սրիկա չլնեիք, որ ժողովուրդը անպատրաստ մարդկանց իշխանության բերեր։ Հիմա ինչ եք ուզում։ Նորից ասենք այս իշխանությունը գնա նրա փոխարենով գա, դուք գաք։ Այսինքն նորից էլի գաք 3 լավ իր քանզ որ այսօր կարկախոսով, նույն դուք չեք հասկանում, որ դուք ապագայի ոչ մի ծրագիր չունեք, դուք ապագա բացարձակ չեք կարող պատկերացնել Հայաստանի, որտեղ ինչից խոսում են, ասում եք այն ժամանակ լավ էր։ Այ հենց սա է, որ մենք այդ խնդիրը լուծելու համար այս կռիվից ապագա չի ծնվելու, ապագայի product չի ծնվելու։ Եվ մշտապես դա ասել եմ 3.5 տարի, եւ շատ դեպքերում շատ չեն փորձում հասկանալ, որ ասում ես լավ, ինչ է, քո ուզածն ինչ է, ասում ես Նիկոլ Փաշինյանը չարիք է, եկեք նստենք սեղանի շուրջ որոշենք, Նիկոլ Փաշինյանը ոնց ենք տուն ուղարկում։ Ասում է, հա, բայց պետք է Քոչարյանն լինի։ Ասում ենք բանակցությունն ավարտվեց, դեռ չսկսած։ Որտեղ մենք դու նորից չեք հասկանում, որ եթե Ռոբերտ Քոչարյանն ու Սերժ Սարգսյանը պետք է լինեն կամ իրաց դրածոն, մենք առաջ չենք գնալու։ Բայց դուք էլ ասում եք, բա մենք ռեսուրսը դնենք, փողը դնենք, մեդիա ռեսուրսը դնենք, ամեն ինչ դնենք, որ ուշ լինի։ Բայց դա որ ասեմ պետական մտածողություն չկա։ Ուրեմն մի կասի Նիկոլ Փաշինյանը չարիքա։ Ձեզ համար չարիքա ցանկացածը ով է տաթորին կնստի։ Իսկ եթե մենք այսօր նորից տանում ենք դրան, ասեք ի՞նչն է խնդիրը։ Առավոտից իրիկոտ տեսեք, հա, Չաուշեսկուի օրն ենք գցելու։ Տեսեք, հա, Չաուշեսկուի օրն ենք գցելու։ Նախ մի շարք գործիչներ են ժամանակին ասել, որ օրինակ են բերել Հայաստանի նաև նախկին ղեկավարներին, որ իմացեք, հա, Չաուշեսկուի ու նրա կնոջ ձևով ձեզ տալու են պատի տակ գնդակահարեն։ Ես չեմ կարող հարգել ով ուզում ալնի այն քաղաքական գործչին, ազգությամբ հայ, որը որ երջանկացած հաթաթայ է տալի, որ կտանեմ հայ կնոջը պատի տակ կգնդակահարեմ։ Եթե նա տեսականորեն դա պատկերացնում է, ինձ համար նա որպես քաղաքական գործիչ դադարում է գոյություն ունենալ։ Եթե դա նույնիսկ իմ հարազատ եղբայրն լինի։ Եթե մարդը կանգնում ասում, այ տես, հա, տանելու ենք ձեզ պատի տակ գնդակահարել, առաջին նախ Չաուշեսկուն իշխանությունը կորցրեց, եւ երկրորդ եկան իշխանության նրանք, ովքեր գնդակահարեցին։ Իսկ հիմա մենք ասում ենք, հարգելիներս, առաջինը դեռ դուք չեք հաղթել Փաշինյանին, եւ երկրորդ դուք չեք գալու իշխանության, գուցե դուք չեք գալու իշխանության, եթե իմ նման մարդը գա, իսկ ես հավակնություն չունեմ գալու, հաստատ չունեմ։ Դրա համար վստահաբար օրինակի վրա եմ վերում։ Ես հաստատ գիտեմ, որ Ռոբերտ Քոչարյանը եւ Սերժ Սարգսյանը ոչ միայն գնդակահար, պետք է տանել Կիևյան կամուրջից գցել, հետո բարձրացնել մի հատ ստուգողական տանել մի հատ էլ հաղթանակ կամուրջից գցել, հետո տանել պատի տակ գնդա, բայց միևնույնն է, ես թույլ չեմ տա, որ դա անի, եթե ես իշխանությունը լինեմ։ Նույնն էլ եթե մարդիկ կան, որ ասում են Նիկոլ Փաշինյանն է դա հասնում, իմ կարգի մարդը լինի իշխանության, ոչ նրան կգնդակարի, ոչ նրան, բայց կասի, որ եւ նրան տասնապատիկ ավելի առիթ կա։ Այսինքն, երբ որ դուք հասարակությանն ասում եք, որ գալու են գնդակահարենք, հասարակությունն էլ ասում է, այ դուք չեք գա ու չեք գնդակահարի։ Եվ դրա համար այս կոնֆլիկտի ժամանակ ուշ թե շուտ ծնվելու է հրացանավոր մարդը։ Հասարակության սպասումները չի արդարանալու։ Եվ դե ասեն, այ մարդ դե գնանք մեկին ընտրենք, գայս նախկինին 10 սպանի, այս Նիկոլան ցել քշի, այս իշխանությունը վերցնի։ Այսինքն մենք քաղաքական ամբողջ process-ը տանում ենք նրան, որ այդ հիասթափված հասարակությանը մենք տալիս ենք, որ փրկությունը հրացանավոր մարդն է։ Իսկ ինչա ուզում ենք Աֆրիկա դառնանք։ Մենք չգիտենք Աֆրիկայի քանի պետություն, որ հրացանով գցել է, հրացանով էլ տուն են ուղարկել։ Եվ երբեք այնտեղ համակարգեր չեն ստեղծվել։ Մենք այսօր չպետք է արդարացնենք նույնիսկ ամենաազնիվ նպատակով հրացանավոր մարդու իշխանության գալը։ Բայց մենք ինչի ենք դրան գնում, որտեղ մարդիկ նորից խնդրի լուծումը չեն տեսնում այս երկուսի կոնֆլիկտից խնդրի լուծումը առաջանալու։ Այս է, որ մենք շատ լրջորեն այդ ամեն ինչը պետք է նայենք, թե վերջապես ինչ ենք ուզում, մենք հասարակությանը ինչ ենք մատուցում։ Այն ընդդիմությունը, որը որ կգա եւ կասի որակապես բարձր եմ իշխանությունից գոնե մի գլուխ, հասարակությունը կասի ես բարդ տարածաշրջանը մեզ խառը վիճակում, գնամ բարիկադ բարձանամ, գնամ կյանքս վտանգեմ հանուն իմ երեխայի։ Շատ դեպքերում տեսեք, նույնը պատերազմին է վերաբերում։ Ես ուզում եմ մի հատ այդ էլ հասկանանք։ Շատ դեպքերում ասում են, ինչի են փորձում կռվել, ինչի են փորձում զիջել։ Երեխան գնում է կռվում է, որ իր ծնողներին պաշտպանի, ասում է, ես իմ կռիվը տամ, որ ծնողներից վրա այդ կռիվը չընկնի, ծնողը գնում է կռվում է, ասում է, ես կռիվը տամ, որ իմ ինչ թողեմ այդ պատերազմը, իմ օրոք այդ խնդիրը լուծվի։ Բայց հիմա եթե դու կռիվը պարտվել ես, մի մեղադրի մարդկանց, որ նրանք մտածում են, բերեք խաղաղություն կարողանանք հասնենք խաղաղության, երեխան ուզում է խաղաղության հասնի, որպեսզի իր ծնողը վտանգի մեջ չմնա։ Ծնողն էլ ուզում է խաղաղության հասնի, որ իր երեխային պատերազմ չկտակի։
Այսինքն միք մեղադրի վախկոտության մեջ։ Ես հիմա մի հատ օրինակ բերեմ, որը որ բոլորս աչքի առաջ է կատարել մի քանի տարի առաջ է։ 2014 թվականին, երբ որ զորավարժություն էր գնում Արցախի եւ Հայաստանի Հանրապետության միասնություն, եթե չեմ սխալվում անունը, այն ժամանակ զորավարժության ժամանակ ուսումնավարժական թռիչքի ժամանակ հայկական ուղաթիռը մի 24-ը ադրբեջանցիները խոցեցին։ Եվ դա անգավ չեզոք տարածք։ Չեզոք տարածքը դուք մենակ չգիտեին, այդտեղ այդ օթաչունները ողջ են թե չէ, չէին կարողանալ մոտենալ, ադրբեջանցիները կրակայարդի տակ էին պահել։ Չէին թողում մոտենալ։ Մերոնք էլ չէին թողում, որ ադրբեջանցիք մոտենան տանեն, որտեղ նրանք ուզում էին տանեն ու փոխանակել։ Եվ պատկերացրեք, որ 10 օր այդ վեճը գնում էր, չէ, հրապարակային։ Ինչու չեն մեր զավակներին բերում, ինչու չեն մեր երեխաներին բերում եւ այլ եւ այլ։ Բայց այդ ժամանակ իշխանությունը հատուկ օպերացիա արեց, բայց այդ մասին չէր ասում։ 10 օր հետո գնացին հատուկ օպերացիայով այդ օթաչուներին բերեցին մեկի դին եւ երկուսի մասունքները։ Բայց ինչն եմ ուզում ես ասեմ, այնտեղ այդ օթաչուներից մեկի ծնողը, որ պատմում էին, գնացել էր դիմել էր քաղաքական ու ռազմական ղեկավարությանը, ասել էր խնդրում եմ իմ երեխու դին բերելու համար ուրիշի երեխուն չտանեք վտանգեք։ Տանում եք կյանքը վտանգեք ինչի համար։ Այ մենք այդ դրա պակասը ունենք։ Երբ որ մեկը ասում է, որ այ 5000 զոհ ենք տվել, պետք է մենք շարունակենք այս անել, դու չես հարգում այդ 5000 զոհին։ Ինչի, որովհետև եթե քեզ համար ապագա զոհի կյանքը արժեք չունի, ուրեմն դա էլ չունի։ Դա քեզ համար շահարկման առարկա է։ Մի պարզ բան ասեմ, որ պատկերացնեք։ Նիկոլ Փաշինյանը մի հատ անզգույշ արտահայտություն արեց։ Ունենք մենք 3750 տենց զոհ պլյուս մինուս 50 շատ անզգույշ արտահայտություն է, որովհետև կարելի էր ասել մոտավորապես, կարելի էր ասել ուրիշ բան, բայց ասել պլյուս մինուս մարդու հետ կապված։ Բայց ինչ կատարվեց։ Փրփրակալած նախքին բոլորը անխտիր։ Ինչպես կարելի է մարդու մասին 50 ասել, ինչպես կարելի է բոլորը ելույթ ունեցան ամենավերջի վիրավորական արտահայտությունները։ Եվ իրանք բարբերաբար ասում են ունենք 5000 զոհ։ Ասում են բա 3750 այն չէ 5000 ասում։ Դե կլորացրած 5000։ Ոնց չասես ամենահամեց ձևով, այ անասուն 3750-ը ոնց կլորացրեցիր 5000 ստացար այն էլ պլյուսով, երբ որ դու քննադատում էիր պլյուս մինուս 50-ը, ես իրավունք ունեմ քննադատեմ պլյուս մինուս 50-ը, որովհետև ես չեմ հարձակվել նրա վրա, եւ իրավունք ունեմ նրան քննադատեմ եւ նրան, բայց դու երբ որ կանգնել ես պլյուս մինուս 50-ի համար աշխարհի վերջի լուտանքները թափել ես, դու ոնց ես 3750-ն ասում 5000, որտեվ այդ կյանքը քո համար ոչ մի արժեք չունի, լավ կլորացրել ես, որ ճոխացնես։ Այդ դրա համար երբ որ մարդիկ հայրենասիրական բաներով խոսում են, դրա համար եմ ասում, այսօր մենք պետք է հասկանանք, որն է այդ բանալին, որը գտնվի։ Այսօր Ադրբեջանը մեզանից շատ ռեսուրսներ ուներ, 26 տարի պահանջվեց, որ ինքը այնքան հետևողականորեն հզորանա, որպեսզի իր պատերազմը ինքը հաղթի։ Թուքում ուրել կերավ, ձեռառանք, ծաղրեցինք, որ դուք կռվող չեք, որ էս եկենեք եւ այլ, չէ։ Ինքը հետևողականորեն դա արավ։ Մի քանի օր անց է պատերազմից, լավ, համարենք մի տարի անց է պատերազմից, մենք արդեն իրար ենք ուտում։ Մենք դեգրադացվել ենք որպես կազգ։ Մենք ընդհանրապես արդեն չենք հասկանում ինչա կատարվում։ Եվ այս պարագայում մենք ոնց ենք հետևողականորեն մեր երկիրը զարգացնելու։ Եվ նորից եմ ասում, զարգացնելը մի խնդիրն է։ Դու արդեն ի սկզբանե գիտես, ինչքան էլ հզորանաս, խնդիրը լուծում չունի, դու չես հաղթելու։ Դու պետք է ունենաս նորմալ պարտներ, որն է քո աշխարհակաղակական կողմնորոշումը։ Ինչ պետք է։ Եթե դու այդ քայլը զուգահեռաբար չես անում եւ ուզում ես ուժի դիրքից խոսես, ուրեմն դու խորը թյուրիմացության մեջ ես։ Եվ դա վախկոտություն չի, եթե մենք ասում ենք, որ հարգելիս մենք չտանենք նոր զոհ տանք մենակ նրա համար, որտեղ մենք գիտենք, որ այդ խնդիրը լուծում չունի։ Մենք չենք հաղթելու ՆԱՏՕ-ի բանակին։ Պարոն Անտինյան, ինչ է կարծում Հայաստանը դադարել է ժողովրդավար պետություն լինելու եւ արդյոք Հայաստանում իշխում է այդ իրավական բեսպրիձելը, ինչպես ասում է Ռոբերտ Քոչարյանը։ Նախ խնդիրը նա է, որ երբ որ Ռոբերտ Քոչարյանը խոսում է ժողովրդավարությունից, ինձ թվում է ինքը պետք է այդ բառը ուղղակի մոռացած լներ, որովհետեւ ինքը ժողովրդավարություն սպանող մարդ է, իր ամբողջ աշխատանքը, իր ամբողջ աշխատավոճը եղել է ժողովրդավարության հերն անիծելը։ Գոնե ինքը պետք է դրանից չխոսի։ Իհարկե մենք դժգոհ ենք ժողովրդավարության մակարդակից։ Ինչի, որովհետև իշխանությունը նաև փորձում է ինչ-որ միտեղ գնա զիջումների կամ ինչ-որ միտեղ ավելի կոշտացումների գնա, որպեսզի կարողանա նորից այդ պայքարը հաղթի։ Սա է շատ վատ։ Սա է շատ վատ, որը մեզ ստիպում է, որ մենք նորմալ վերաբերվենք, որ թեկուզ հանուն քաղաքականացված դպրոցներից ազատվելու, հանուն բուհերը քաղաքականացված վիճակից ազատվելու համար բերեք քաղաքական մի մարդ դնենք, որը ապա մոնտաժի այդ քաղաքականը։
Այսինքն հանուն ինչ որ մի բան անելու համար բերեք ճնշում գործադրենք դատարանների վրա, որ ուշ թե շուտ հասնենք դրան, որ դատարանը անկախ լինի, որտեղ դատարանը այսօր անկախ է իշխանությունից, կախված է նախկին իշխանությունից։ Այսինքն, քանի դեռ դու չես կարողացել անցյալի այդ թելը կտրես, դու անընդհատ անում ես քայլեր, որպեսի անցյալին վերացնես, բայց մի խնդիր է առաջանում, վտանգը շատ մեծ է, որ հրեշին սպանողը հրեշ է դառնում, որտեղ արդեն սկսում է այդ քայլերն իրան դուր գալ, որովհետև այ պայքարենք Սերժ Սարգսյանի դեմ, բայց Սերժ Սարգսյանի սահմանադրությունը մեզ շատ հարմար է շատ հարցեր լուծելու, պայքարենք այն ապարատը, ճշող ապարատը, որը մեզ կարա պետք է, եւ սա է խնդիրը, որ մենք պետք է զգուշ ելնենք, որովհետև իշխանությունը նույնիսկ ամենաազնիվ նպատակներով, եթե չարաշահում է իշխանական ռեսուրսը, մենք շատ մեծ վտանգի առաջ ենք կանգնած։ Օրինակ այսօր ձեզ մի բան ասեմ, մենք կարող է քաղաքակրթության մեծ ավանդույթներ ունենք, հազարամյակների, բայց ժողովրդավարության ավանդույթը շատ քիչ է, ու եղել է միշտ էպիզոդիկ, դա սենց տրամաբանական շարունակություն չի ունեցել։ Եթե աշխարհը մենք նայենք շատ երկրների օրենքներ, կարող է ծիծաղել։ Ասենք Միացյալ Նահանգները առաջնային մանդատ տա նախագահ ընտրի աշխարհի ամենաժողովրդավարական երկրի նախագահ ընտրի, բայց ընտրիչների միջոցով, մի ուրիշտեղ թագավոր լինի, մի ուրիշտեղ չգիտես լինի, պարլամենտարիզմի հայրենիք Մեծ Բրիտանիան միապետ ունենա, բայց ինչի է դա, որտեղ նրանք ավանդույթի ուժ ունեն, դրանով են առաջնորդվում։ Մենք եթե զրոյից ենք սկսել, մենք խորհրդային միությունից դուրս ենք եկել, պետք է զրոյից սկսենք, մեր օրենքները պետք է լինեն իդեալական։ Մեր օրենքները, որ ցանկացածը որտեղից վերցնենք, մենք պետք է բերենք դնենք տեղայնացնելու համար, ալնել իդեա, որտեղ բավականա մի փոքր տեղ թողեցիր, դա չարաշահվելու է։ Այսինքն մենք պետք է իմանանք, քանի որ մենք այդ կայացած ավանդույթը չունենք, որ ավանդույթի շարժումով մարդիկ հասկանան, որ այս բանը չի կարելի անել։ Մենք հենց տեսնում ենք, որ այդ բանը կարելի է անել, մենք անում ենք։ Տեղից օրենքն ենք շրջանցում, հետո օրենքն ենք փոխում, օրենքն ենք մեր հակով գրում։ Սա շատ վտանգավոր է։ Այսինքն չի կարելի արդարացնել, որ դեռ դու չես հաղթել նախկինի հրեշի գլուխը չես կտրել ու ինքդ դառնում ես հրեշ։ Այս վտանգը մենք ունենք։ Եվ դրա համար պետք է իշխանությունը զգոն պահել դրա համար։ Մեր երկրում համաձայն եք կա հասարակության շրջանում բարոյական ճգնաժամ։ Եթե համաձայն եք հարթակը օգտագործեք, ինչ կմաղթեք նոր տարում մեր հասարակությանը։ Ընդդիմություն, իշխանություն մի կողմ ենք թողնում։ Ես օրինակ ասեմ, մեր հասարակությանը իմ ամենամեծ մաղթանքը նա է, որ ինչ ուզում է կատարվի։ Մեր երկրում ինչ ուզում է ալիս, սա մեր հայրենիքն է, եւ մենք մեր հայրենիքը պետք է փորձենք շենացնենք, եւ մենք պետք է ուղղակի իմանանք, որ սա համայն հայության մերանն է, ով որ ցանկանում է աշխարհում որտեղ ուզում ապրի, իրանց հաջողություն մաղթենք, առավոտ քնից արթնանան հայրենիքի ցավ ու դարդով։ Մենք այսօր պետք է իմանանք, որ նաև ցեղասպանության սենունդները ապրելով Միացյալ Նահանգներում հաջողակ մարդիկ են, մեծ հաջողությունների են հասել։ Շատ դժվար է նրան իր պապի ցավով նորից պահել համախմբված, որ նա հայ մնա իր մեջ։ Նորից խոսենք ցեղասպանություն, սպանել ենք ու պապերին եւ այլ եւ այլ։ Մենք այսօր նոր կարգախոս է պետք, որը միավորի համայն հայությանը, որ մենք համայն հայության հայրենիքն ենք, ինչ ուզում ես եղի, իրանահայ կլնես, ամերիկահայ կլնես, պետք է իմանաս, որ սա է քո հայրենիքը, որտեղ ուզում ես լինի, առավոտ քնից վեր կացար, պետք է իմանաս քո հայրենիքի համար ինչ ես արել։ Ցավոք մենք ունենք խնդրեմ, չեմ կարող միայն մաղթանքով ասել, նաև պետք է այդ խնդրեմն ասեմ։ Մենք ինչ ենք անում։ Բավականա որևէ մեկը մտահոգ մի կարծիք հայտնում, ասում եք, ինչ ես գնացել դու նստել մեզ խորհուրդներ տալի։ Արիստեղ։ Հետո էլ ասում ենք, ով գալիս աստեղ մի հատ կարծիք հայտնում, ասում եք դու դեռ չի գալի, չես եկել, վերկաց գնաց տեղից։ Ես չեմ պատկերացնում, ասեք երկքաղաքացին կարող է լինի, էլի երկու երկրի քաղաքացի, բայց երկքաղաքացին երկու կեսից չի լինում, որ մի մասը զոր ու գիշեր Սփյուռքում աշխատի, ստեղ փող ուղարկի, մի մասն էլ այդ մյուս կեսն էլ գազ տեղ աշխատի, շենացնի Հայաստանը։ Պետք է մենք կարողանանք հասկանանք, ամեն մեկս մեր տեղում, ամեն մեկս մեր գործով, ամեն մեկս մեր արարքով, այնպես անենք, որ այս երկիրը շենանա եւ միշտ հիշենք այն հայտնի կարգախոսը, հայրենիքը մենք ժառանգություն չենք ստացել մեր նախորդներից, այլ պարտք ենք վերցրել մեր հետնորդներից։ Ինչ ենք մենք հանձնելու մեր հետնորդներին, որտեղ ուզում ենք լինել։ Ազգի 10 միլիոն ենք, 3 միլիոնն է Հայաստանում, 7 միլիոնը դուրսը։ Ուրեմն 7 միլիոն դավաճան չի կարող լինել, որը թողել է երկիրը գնացել։ 3 միլիոն էլ հերոս չի կարող լինել։ Ուրեմն ոչ գնացողը դավաճան է, ոչ մնացողը հերոս։ Եկեք, գնացեք, այսպես փոխվեք, համալրեք իրար, ով որ ուզում է ուրիշ տեղ ապրի, թող գնա, բայց մշտապես այդ թարմացումը պետք է լինի, կան նոր գաղափարներ, նոր ծրագրեր, նոր մարդիկ, մեր հայրենակիցները մեծ փորձով, ամեն ինչով, բայց ամենակարևորը որտեղ էլ լինեն իմանան, որ իրանց նպատակն է սա համայն
հայության հայրենիքն է, մենք այդ ձևակերպման տակը չենք նյութականացրել, առարկայական չենք դրել, որպեսզի մարդը դա անի։ Պետք է այդ խնդիրը եթե ունենայինք, երբեք հակասություն չէինք տեսնի, որ Ամերիկան հակասություն ունի Իրանի հետ, բայց Ամերիկա հայնել է Հայաստանի հետ նորմալ հարաբերության մեջ, որովհետև այդ բանալին է, նա ասում ամեն ինչ դնենք մի կողմ, հայրենիքի հետ կապված ոչ մի տարաձայնություն չի կարող լինել։ Մենք դա չենք գտե։ Ցեղասպանությունը կամած ասպարեզից դուրս է գալիս։ Չեմ ասում այդ հարցը չպետք է բարձրացնել։ 100 տարին արդեն անցել է, Միացյալ Նահանգներ ճանաչեց։ Էլ ինչ ենք սպասում դրանից։ Վաղը մյուս օրը եթե այդ ցեղասպանության ինչ որ լուծում գտնվեց, մենք դրանով մեր ազգը կորցնում ենք, երկրորդ սերունդը հայերեն չի խոսում։ Հայաստանից գնացած Ռուսաստան, իրանք ռուսերեն մի տառ չգիտեին, իրանց երեխան էլ հայերեն մի տառ չգիտի, որովհետև այդ ստիմուլը չկար Ռուսաստանում ինքը հայ մնա։ Ամերիկայում կարողանում էին պահել թեկուզ այդ հայապահպանության խնդիրը ցեղասպանության անունով, որը շատ դժվար է պահվում, ահավոր դժվար է պահվում։ Նորը պետք է աշխատի, բայց Հայաստանի հետ նորմալ աշխատի։ Ես համայն հայությանն եմ ուզում, որ որտեղ էլ լնես, այնքան մեծ ձեռքեր ունենաս, որ այսպես գրկես քու այդ փոքրիկ պետությունը, ամեն քարոթուփը սիրես, բոլորին, այն ամենավերջի քարոթուփը, որտեղ ուզում ես եղի, աշխարհի ամենաբարեկեցիկ երկրում, որտեղ ուզում ես եղի։ Իմանաս որ սա եւ այն մարդիկ ովքեր որ մտածում են որ Հայաստանում խնդիրների Հայաստանի խնդիրները մեզանից շատ երևի ոչ մեկն չգիտի, բայց դա չի խանգարել, չէ՞ որ մնալ։ Եվ որպես կանոն այն մարդիկ ովքեր կարճած են այս հողին, եթե ուսումնասիրեք, նրանք աշխարհի շատ երկրներում կարող էին հանգիստ ու առողջ ապրել։ Երբեք դա չհամարենք, որ մի բանից նեղացանք, արագ գնում ենք, չէ։ Բերեք այս երկիրը սարքենք նորմալ երկիր։ Եվ մեկ էլ ես չեմ սիրում, որ մեր ազգին վիրավորում են, այ տեսեք մեր ազգը որտեղ հաց ընդեղ կաց, անընդհատ ուզում են դա վերագրեն հայ ժողովրդին։ Հայ ժողովուրդը այդպես չի։ Մենք տեսնում ենք, որ դա այդպես չի։ Եվ հետո ինչի ենք շատ ավելի վաղ ասված բաները վերագրում մեր ազգին, այնքան է բացասական ցույց տանք։ Չէ՞ որ դեռ մեր թվարկությունից առաջ 400 տարի առաջ հույն դրամատուրգ Արիստոֆանը իր հարստություն ստեղծագործության մեջ ասում էր, չէ, գրական հայերեն ասած ubi bene ibi patria, որտեղ լավ է, այնտեղ էլ հայրենիք է։ Չէ՞ որ այդ նույն բառերի դեռ մեր թվարկությունից առաջ դեռ դրանից համարյա 400 տարի հետո Մարկ Տուլի Ցիցերոնը, որ Հռոմում ուզում էր ցույց տալ, որ դուք ինչ անհայրենիք մարդիկ եք նյութապաշտ, ձեզ համար որտեղ լավ է, այնտեղ հայրենիք է, դա է իր ամենամեծ բանալին ցույց տալու, որ դու չես զգում այս քաղաքացի ըլնելու ամբողջ ծանրությունը, բեռը քուսերին եւ հպարտությունը։ Հիմա մենք Հռոմից հին մայրաքաղաք ենք, բայց մենք այսօր մորդեխած ընդեղկացը մեզ պետք չվերագրենք։ Աշխարհում շատ տեղեր են այդպես մտածում։ Մենք փորձենք այս մի փոքր կտորը ուղակի պահենք։